Ընտրական օրը Գյումրիում տրամաբանական ընթացքի մեջ է։ Թիվ 31-ի 13 ընտրատարածքում ենք։ Հանձնաժողովի նախագահի խոսքով միջադեպեր չի գրանցվել այստեղ։ Ցուցակով 1700 ընտրողներ են։ Օտար երկրացիներ կան այդ ցանկում, թե բոլորը։ Ոչ, հələ օտար երկրացի չի հանդիպել։ Մինչև այս ժամը քանի մարդ է մասնակցել ընտրությանը։ Ժամը 5-ի տվյալներով 662 հոգի։ Եւ հանձնաժողովի անդամները, եւ վստահված անձինք, եւ դիտորդները գոհ, մեկս մյուսի հետ հասկանալով աշխատում ենք, պրոբլեմ չկա։ Քվեարկողների խոսքով հավատում են, որ այս ընտրությունը դրական փոփոխություն կբերի քաղաքի համար։ Մեծ հույսեր ունենք։ Որ ինչ կփոխվի։ Լավ կլինի քաղաքի վիճակը։ Իհարկե բարեկարգված, գեղեցիկ փողոցներով։ Ամենակարևորը լինի լուսավորություն, երթուղայինների հարցը լուծեն, սպորտ դպրոցներինը, որը այստեղ բավականաչափ շատ քիչ ուշադրություն է դարձվում։ Գյումրիում ընտրական գործընթացում դիտորդական խմբերը օրվա ընթացքում բազմաթիվ խախտումների մասին են բարձրաձայնել։ Նշենք նաև, որ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը հայտարարություն էր տարածել քարոզչական գործընթաց չիրականացնելու մասին։